Մի քանի ժամից մենք կնշենք նաև հայրենական մեծ պատերազմում հաղթանակի տարեդարձը, մեր պապերի հաղթանակի օրը։ Հետաքրքրական է, որ Շուշիի ազատագրման օրը մայիսի 8-ին, բայց հայրենականի ժամանակ կենաց ու մահու պայքարի մեջ էր նաև 89-րդ Թամանյան դիվիզիան։ Հայկական դիվիզիայի գրանցած ռազմավարական հաջողության շնորհիվ հնարավոր եղավ շարունակել մարտերը Սևաստոպոլի համար։ Կատաղի մարտերը սկսվել էին մայիսի 7-ին, Շնամուն գլխավոր հարվածը պետք է հասցներ 3-րդ լեռնահրաձգային դիվիզիան, որի կազմում էր նաև հայկական 89-րդ դիվիզիան։ Հայկական ուժերը Նվեր Սաֆարյանի ղեկավարությամբ հետ կանգնելու հրամանին չհետևեցին, թույլ չտվեցին փոխարինել իրենց։ Ծանր մարտեր ընթացան, բայց հաջողվեց գրավել Գորնեը լեռը, ինչը թույլ տվեց, որ խորհրդային բանակը առաջ շարժվի ու մայիսի 10-ին ազատագրի Սևաստոպելը ու ծովային ամրոցը։ Հայկական հրաձգային դիվիզիայի մասնակցությամբ են ազատագրվել Ղրիմը ու Թամանկղզին, նաև Կերչը, որի ազատագրման մարտերում աչքի ընկնելով Թամանյան դիվիզիան պարգևատրվել է կարմիր աստղի շքանշանով։ Այս տարի լրանում է 89-րդ Թամանյան դիվիզիայի կազմավորման 75-ամյակը։ Սև ծովի ափին գտնվող քաղաքը դարձել է Թամանյան դիվիզիայի հերոսության ու նվիրման խորհրդանիշ։ Ամեն տարի Սևաստոպել են գալիս հայկական դիվիզիայի մարտիկները, հայրենական պատերազմի վետերաններն ու նրանց հարազատները։ Հայրենական պատերազմում եւ ընդհանրապես երկրորդ համաշխարհայինում տարած հաղթանակի օրը Սևաստոպելը շնորհակալություն է հայտնում հայկական դիվիզիայի հերոսներին։ Հայ վետերանների հետ Սևաստոպոլում է նաեւ Նազալի Գրիգորյանը։ Հայրենական պատերազմը տիկին այդայց խլեց հորը, 3 տարեկան էր, պատերազմի դրվագները նույնքան ախոտ են, որքան հոր դիմը պատկերի ուրվագծերը։ Կատակասեր, ընտանիքին նվիրված, ընկերների մոտ հարգված, լավ ուսուցիչ է եղել, դպրոցի տնօրեն է եղել։ Թամանյան դիվիզիային կամավոր միացած Գարեգին Դավթյանի մասին շատ բան տիկին Այդային իր ամուսինն է պատմել։ Իրենից ավելի տարիքով է, ապագաները իր ուսուցիչն էր։ Դավթյանը զոհվել է Կերչի ազատագրման մարտերում։ Մարտը ընչել է Թամանյան դիվիզիայի առանձին գումարտակ է եղել, կապի գումարտակ, այդ գումարտակում եղել է դասակի հրամանատար։ Ամուսինները առաջին անգամ կտեսնեն այն հուշարձանը, որը վկայությունն է Թամանյան դիվիզիայի հերոսական անցյալի ու սխրանքների։ Մոտ 7-10-ամյակ անց նրանք վերադառնում են քաղաքը, որն ազատագրեցին ֆաշիստներից։ Թամանյան դիվիզիայի վետերանները կվերհիշեն պատմությունը, անցնելով իրենց սխրանքների ճանապարհներով։ Կարմին մեխակներով ու զինվորական համազգեստով, ինչպես հաղթանակից հետո, բայց արդեն մոտ 7-10-ամյակ անց հերոսները վերադառնում են Ղրիմ։ 89-րդ Թամանյան դիվիզիայի վետերանները հաղթանակի օրվան ընթառաջ վերադարձել են իրենց ազատագրած տարածքները։ Ինչպես այն մաքարում Սևերապոլի և Սևաստոպոլի ազատագրման համար, Թամանյան դիվիզիայի վետերանը հիշում է որպես ականատես։ Այն ժամանակ 18 տարեկան պատանին, ամենուր ուղեկցում էր խորթային միության զոհված ուժերի գեներալ Մայր Նվեր Սաֆարյանին։ Նա Թամանյան դիվիզիայի ղեկավարի հետ էր որպես զինվոր եւ վարսավիր։ Շատ խիստ էր, բայց հոգատար ասում էր՝ զգուշ եղեք, զոհեր պետք չեն, մենք փոքր ազգ ենք, մեկ է, հաղթելու ենք։ Наши нации мало. Все равно мы будем победить. И так и победили мы. Թամանյան 89-րդ դիվիզիան խորթային բանակի կազմում անցավ Կովկասյան լեռներից մինչև Բեռլին։ Թամանյան դիվիզիայի վետերանների խորթի նախագահը վստահաբար նշում է, առանցքային մարտական գործողություն չի եղել, որին Թամանյան դիվիզիան մասնակցած չլինի։ Նաև խորթային Ադրբեջանի նավթային պաշարներն են փրկել ֆաշիստական Գերմանիայի հարձակումից։ Գրոզնի եթե մեր սովետական բանակի զորքերը մտնում են առանց բենզինի, առանց սալյարկի, և ստիպված պետի հանձնվեին, այդ Հիտլերի պլաննայա։ Մերոնք էլ ենց են կանել, այդ դիվիզիան կալոց, ենց են կանել մի հատ շակ հետ չի գնացել։ Հայկական դիվիզիան ամենից շատ զինվորները կորցրել է Սևաստոպոլի ազատագրման ժամանակ։ Կատաղի մարտեր էին ընթանում։ Բանակի հրամանատարը գեներալ մայոր Սաֆարյանին առաջարկեց փոխարինել դիվիզիայի մարտիկներին։ Չհամաձայնեց, ասաց կդիմանան ու կարողացավ գրավել Գորնեալ լեռը։ 44-ի ապրիլի 10-ին Արովյան դիվիզիան ազատագրեց Սևաստոպոլ քաղաքը։ Բոլոր մարտիկ պարգևատրեցին Սևաստոպոլի ազատագրման մեդալով։ Как в юности пою, Севастополь снимай,
Սևծովյան ին գտնվող քաղաքը դարձել է Թամանյան դիվիզիայի հերոսության խորհրդանիշը։ Սևաստոպոլեն եկել հայկական դիվիզիայի անդամները, հայրենական պատերազմի վետերաններն ու նրանց հարազատները՝ Պաբեդա հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Սևաստոպոլում Թամանյան դիվիզիան ունեցել է 320 կորուստ։ Նրանց սխրանքը քաղաքը չի մոռացել։ Հայրենական պատերազմում տարած հաղթանակի օրը Սևաստոպոլը շնորհակալություն է հայտնում հայկական դիվիզիայի հերոսներին։ Գազելի Գրիգորյան, Լեոնիդ Սաֆրազյան, Բանաձև։